Բարի օր սիրելիներս, ողջույն բոլորին։ Այսօր թռչնիկատ եմ պատրաստելու։ Ինչ է հարկավոր թռչնիկատ պատրաստելու համար։ Ես այսօր պատրաստելու եմ սովորական տարբերակ, որը միշտ եմ պատրաստում ամեն անգամ, արագ-արագ պատրաստում եմ եւ տանեցիները վայելում են։ Վերցրել եմ 3 ձու, քացախենք վերցրել, ալյուր, օգտագործելու եմ 4 ճաշի գտալ մեղր, տնական մեղր եմ օգտագործելու, 250 գրամ շաքարավազ, 4 ճաշի գտալ կաթ, 100 գրամ ձետ, կարակը փոխարինելու եմ ձետով, որպեսզի խմորը փափուկ ստացվի։ Օգտագործելու եմ 1 լավ լիքը թեյի գտալ սոդա, մի պտղուն ցավ, վանիլային շաքար, իսկ կրեմի համար մեզ հարկավոր կլինի 250 գրամ կարակ, 250 գրամ շաքարավազ, եթե քաղցրեք սիրում, կարող եք շաքարավազ ավելացնել եւ 1/2 լիտր կաթ, նաեւ վանիլ կօգտագործեն կրեմի մեջ։ Գլազուրի համար շաքարավազ եւ 3 ճաշի գտալ կակաո ենք օգտագործելու, 50 գրամ էլ կարակ կավելացնենք։ Դե ինչ ասենք գործի։ Առաջին հերթին կպատրաստենք խմորը, որը օգտագործելու ենք կրեմի մեջ։ Վերցնելու եմ 3 լիքը ճաշի գտալ ալյուր, ավելացնելու եմ 250 գրամ շաքարավազի կեսը, կխառնենք, ալյուրն ու շաքարավազը խառնում ենք, որպեսզի շատ արագ լուծվի կաթը, գնդեր չառաջանան։ Ավելացնելու եմ նաև 1/2 լիտր կաթը, կդնենք գազօջախին, կերացնենք, անընդհատ կխառնենք և կհասցնենք եռման աստիճանի։ Հակում ենք կափարիչով և թողնում ենք, որ սառի։ Անցնենք առաջ պատրաստենք խմորը։ Վերցնում ենք 3 ձուն, ավելացնում ենք 1 բաժակ շաքարավազը և հարում ենք։ Պատրաստելու ենք գոգլի։ Շատ չենք հարի, այնքան որ մի փոքր ձուն և շաքարավազը լուծվեն։ Այս զանգվածը խառնելու ենք մեղրին և ձեթին։ Կացան դնում ենք գազօջախին, ավելացնում ենք 100 գրամ ձեթը և 4 լավ լիքը ճաշի գտալ մեղրը։ Ես օգտագործելու եմ տնական մեղր։ Ես գոլորշու վրա չեմ դրել, գազօջախը մարմանդ եմ արել և արագ-արագ կխառնեմ։ Այսպես ավելի արագ է ստացվում, ուշադիր ենք լինում, որպեսզի չկպնի։ Շատ արագ-արագ կպատրաստենք և կվերջացնենք։ Բավականին արդեն մեղրը հալվեց և տաքացավ, չենք թողնում, որ եռա, քանի որ մեղրը չպետք է եռա, արագ-արագ ավելացնելու ենք ձվի և շաքարավազի խառնուրդը և նույնպես արագ-արագ նորից կխառնենք, խառնում ենք, մինչև շաքարավազը ամբողջովին հալվի։ Շաքարավազը հալվեց, ավելացնում եմ մի պտղունց աղ, 1 թեյի գտալ լիքը սոդա, 4 ճաշի գտալ կաթ և կավելացնեմ նաև մի փոքր խառնելուց հետո 1 ճաշի գտալ քացախ։ Օգտագործում եմ գինու քացախ։ Ամբողջը խառնելուց հետո տեսեք, որ ինչպես է փրփրում, չի եռում, չենք թողնի, որ եռա, մի փոքր խառնելուց հետո կանջատենք գազօջախը, քանի որ այն տաք է, կավելացնենք ալյուր։ Տաք վիճակում ավելացնելու ենք ալյուր, ալյուրի կեսը, քիչ ենք ավելացնելու, ինչու եմ այդպես անում, որպեսզի տաք վիճակում խառնելուց հետո կթողենք, որ սառի, այդ
վիճակում այդ ձևով պատրաստելու դեպքում մենք քիչ ենք ալյուր օգտագործում եւ մեր խմորը փափուկ է գալիս։ Միաժամանակ նաեւ կարելի է ավելացնել 1 թեյի կթալ վանիլային շաքար։ Ստանում ենք ջրիկ խմոր։ Հիմա այս վիճակում հենց թողնեմ, որ սառի։ Բավականին ժամանակ անցավ, ինչպես տեսնում եք, մեր խմորը արդեն սառել է։ Մի փոքր ալյուր գնացնենք սեղանի վրա։ Խմորը կշրջենք։ Եթե հարկ լինի, մի փոքր ալյուր կավելացնենք, եթե ոչ, չենք ավելացնելու։ Խմորը կբաժանենք 4 մասի։ Արդեն պատրաստ է առաջին գունդը թխելու համար, ջրոցը արդեն նախօրոք տաքացրել ենք, թխելու են բարձր ջերմաստիճանի տակ 200-250 աստիճան, շատ արագ, թխելու ենք, հանելու ենք, կծակծկեն պատարագաղով, թխելու ենք 8-10 րոպե։ Խմորն արդեն պատրաստ է, մինչև շերտերը կսառեն, կպատրաստենք կրեմը։ Ամանի մեջ լցնելու ենք 250 գրամ փափուկ կարագը, ավելացնելու եմ շաքարավազի կեսը, որը մնացել էր, կավելացնեմ 1 թեյի կտալ վանիլը և կհարենք մինչև սպիտակի։ Մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք արդեն նախորոք եփած ալյուրով քաղցր խմորը, որը արդեն սառել է, կթալ-կթալ կավելացնենք և կհարենք։ Կավելացնենք 2 ճաշի գթալ կոնյակ։ Կոնյակը ավելացնում եմ, որպեսզի կրեմի համը շատ լավ ստացվի։ Եվս 2 րոպե կհարենք և կրեմը պատրաստ է արդեն։
Շերտերը կրեմապատեցինք, վերջացրեցինք, հիմա հարկավոր է պատրաստել գլազուրը։ Գլազուրի համար ես վերցրել եմ 3 լավ լիքը ճաշի կթալ կակաո, ավելացնեմ շաքարավազ, մոտարապես 4 լավ լիքը ճաշի կթալ, կտրորենք, հարկավոր է լավ տրորել, որպեսզի գնդեր չմնա։ Լավ խառնելուց հետո ավելացնում ենք կաթը, հարկավոր է ավելացնել 5-ից 6 ճաշի կթալ կաթ։ Կդնենք գազօջախին և կերացնենք։ Արդեն սկսել է եռալ գլազուրը, եռալ ընթացքում անընդհատ խառնում ենք, 2-ից 3 րոպե, հարկավոր է, որ եռա, ինձ մոտ բավականի խիտ է ստացվել զանգվածը, շատ երկար չեմ եռացնի, իսկ ում մոտ, որ ջրիկ է ստացվում, մի վախեցեք, թողեք, թող եռա, ինքը պնդանա։ Եվ 1-2 րոպե եռալուց հետո կանջատեմ, կավելացնեմ վանիլը և կարակը։ Անընդհատ կխառնենք, որ սառի, սառելուց հետո կավելացնենք տորթի վրա։ Գլազուրը կսելուց հետո 2-3 ժամ թողեցի մնաց խոհանոցում, որպեսզի շերտերը կրեմը լավ քաշեն իրենց, դրանից հետո եւս 1 ժամ թողել եմ սառնարանում, հիմա կկտրեմ, տեսնենք ինչ է ստացվել մեզ մոտ։ Ահա, խնդրեմ սիրելի ժողովուրդ ջան, այսպիսի չքնախ, շքեղ, փափուկ, համեղ, իսկական հայկական թրշնիկատ, այսօր շերտերը մի փոքր հաստ եմ արել, որպիսի հեշտ լինի, արագ ստացվի, բոլոր հայ ընտանիքներում այս խմորեղենի տեսակը պատրաստվում է, մենք բոլորս այն պատրաստում ենք և համարում ենք այն հայկական։ Սա պատրաստեցի հատուկ նրանց համար, ովքեր ասենք առանձին են ապրում, նոր աստեղ ընտանիք են, կամ առաջին անգամ են ցանկանում պատրաստել և իրենց մոտ չի ստացվում։ Այս տարբերակով նույնպես պատրաստեք և վայելեք թանկագին ժողովուրդ ջան։ Այսօր էլ այսպիսի հրաշք և համեղ խմորեղեն։ Ցտեսություն, մի շնոր հանդիպում։